Ամանորի նախաշեմին հաջողության հերթական քայլը Safe International ունիվերսալ վարկային կազմակերպության կողմից նոր մասնաճյուղի բացումն էր հանրապետության երրորդ քաղաքում։ Բիզնեսի և գյուղատնտեսության զարգացման, ուսանողական, սպառողական, շինարարական՝ սրանք այն վարկատեսակներն են, որոնք հարմարավետ պայմաններով կազմակերպությունն առաջարկում է այսուհետ նաև Վանաձորի հաճախորդին։ 40 հազար հաճախորդ արդեն վստահել է Safe International-ին։ Կազմակերպությունը մասնաճյուղեր է հասցրել հիմնել հանրապետության գրեթե բոլոր մարզերում։ Լոռիում միակ մասնաճյուղը մինչ այս Ստեփանավանինն էր։ Ճիշտ ժամանակին հերթը մարզկենտրոնին էլ հասավ։ Կազմակերպության վերապատրաստված աշխատակիցները գործին քաջատեղյակ են։ Մեր հաջողության գաղտնիքը մեր առաքելությունն է, որ կարողանանք բարեկեցիկ կյանք ստեղծենք մեր երեխաների համար։ Հասարակության համար ստեղծել բարեկեցիկ պայմաններ, սա կազմակերպության առաքելությունն է Վանաձորում և ոչ միայն։ Բարի առաքելությունն էլ Աստծու օրհնությունն է ստանում բացման առաջին իսկ օրը։ Կազմակերպության գործադիր տնօրենը վանաձորցիներին շնորհավորելու երկու առիթ է մատնանշում՝ նախ վարկային ծառայությունների լայն ընտրություն և ամենակարևորը՝ նոր աշխատատեղեր։ Safe International-ը գործում է արդեն Հայաստանում 15 տարի։ Մենք ունենք 14 մասնաճյուղ, 14 կետ, 13 բնակավայրում։ Սա մեր վերջին բացված մասնաճյուղն է։ Մյուս տարվա ընթացքում ևս նախատեսում ենք բացել մասնաճյուղեր։ Հիմնականում տրամադրում ենք փոքր վարկեր գյուղատնտեսության և բիզնեսի զարգացման համար և փորձում ենք խրախուսել փոքր բիզնեսի զարգացումը։ Safe International վարկային կազմակերպությունում մի բանում վստահ են՝ կազմակերպությունն իրեն Վանաձորում էլ կարդարացնի։ Պահանջարկ նկատվում էր, առաջարկն էլ չուշացավ։ Մրցունակ վարկերն ու սպասարկման որակը վստահ են վանաձորցուն կգրավեն, իսկ մինչ այդ հաջողության առաջին մեծ քայլը կարելի է արված համարել։ Աննա Պեչենևսկայա, Ազգանուշ Մկրտչյան, Մոլորակ։